Արդեն մի քանի օր են Երևանի պետական համալսարանի հայ բանասիրության ֆակուլտետի ուսանողները դասադուլ են հայտարարել։ Բուհական ծրագրերում հայոց լեզու, հայոց պատմություն և հայ գրականություն առարկաները ոչ պարտադիր դարձնելու կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության որոշման հետ կապված։ Ֆակուլտետի ուսանողները պնդում են, որ հայոց լեզու, հայ գրականություն և հայոց պատմություն առարկաների դասավանդումը համալսարանում պարտադիր է։ Մենք հայ բանասիրության ֆակուլտետը եւ գերակշիռ ֆակուլտետների մեծ մասը դեմ է այս դրույթին, որը քաշել է առաջ է քաշել կրթության եւ գիտության նախարարը, որը մեր կարծիքով սխալ է։ Կարևորում ենք այնքանով, որովհետեւ հայոց լեզուն եւ պատմությունը նախ նրանք կապակցված են միմյանց հետ եւ առանց լեզվի չի կարող լինել պատմություն, առանց պատմության չի կարող լինել լեզու։ Մարիանի լեզուն միշտ պետք է մեր հետ լինի եւ լեզուն այն միջոցն է, որով մարդու գիտակցությունը կարող է մարմին առնել։ Ես անձամբ իմ առնից ասում եմ, ես կարծում եմ, որ չի կարող նա կոչվել որպես նախարար կրթության եւ գիտության։ Ուսանողների կարծիքով այս երեք առարկաները դպրոցներում դասավանդվում են վատմակարդակով եւ համալսարան են գալիս հայոց լեզվին եւ հայոց պատմությանը անտեղյակ մարդիկ։ Եթե անգամ մենք ունենանք դպրոցական կրթության լիարժեք համակարգ, որը կտա լիարժեք հայոց լեզվին եւ գրականության եւ պատմության տիրապետող ուսանողներ, ամեն դեպքում համալսարանում այս առարկաների դասավանդումը պարտադիր է եւ պետք է, քանի որ համալսարանում անցնում ենք ոչ թե 12 տարիների անցած նյութը, այլ անցնում են հիման հայոց լեզվի եւ խոսքի մշակույթի առարկան հայոց լեզվի հիման վրա, որը միտված է ոչ մասնագիտական ֆակուլտետներում ուսանողներին եւ ապագա մասնագետներին համապատասխան որակի բերել, թե գրավոր թե բանավոր խոսքում ճիշտ հանդես գալու համար։ Դասադուլին հաջորդեց հայ բանասիրության եւ պատմության ֆակուլտետների դասախոսների հայտարարած մեկօրյա գործադուլը։ Դասախոսներն այս քայլով համերաշխություն հայտնեցին ուսանողներին։ Ռեստարտ քաղաքացիական նախաձեռնության անդամ Գարիկ Միսկարյանի համոզմամբ 2018-ի ապրիլ, մայիս, հունիս ամիսներին ուսանողական մեծ էներգիա կար կուտակված։ Ուսանողությունը փոփոխությունների ակնկալիքներ ուներ, եւ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության նախաձեռնությունները փոքր են եւ չեն համապատասխանում այն նշաձողին, որը ուսանողությունը դրել էր։ Այս համատեքստում, եթե մենք փորձենք հասկանալ, նախարարությունը ինչ օրինագիծ է առաջ քաշի իջեցնի բուհերի համար, բուհերը վանելու են, բուհերը պատրաստ չեն փոփոխությունների։ Բուհը վերածվել է ինչ որ խմբային շահերի սպասարկման, հա, ասենց ինչ որ մի հատ հատերաբեմի է վերածվել։ Անհնար է պատկերացնել մի երկրում, որտեղ բնակության, չգիտեմ, 96-97% էթնիկ նույն կազմին է պատկանում, փաստաթղթաշրջանառությունը ամբողջովին հայերենով են, գիտական լեզուն հայերենն է, այստեղ նշել, որ եթե, չգիտեմ, ոչ մասնագիտական ֆակուլտետներում պարտադիր կոմպոնենտը հանվում է, ուրեմն հայագործան վերջ, հա, այսինքն հայոց լեզուն գնում է գործանման։ Կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանը, սակայն, կարծում է, որ հայոց լեզու սովորել պետք է ամբողջ կյանքի ընթացքում։ Նա կարևորում է նաև հայոց պատմության ուսուցումը, բայց շեշտում, որ այն կարևորության առումով չի կարող հավասարվել հայոց լեզվին։ Հիմնական բանավեճը հետևյալն է. արդյոք այդ դասավանդումը պետք է պարտադրվի բարձագույն կրթության օրենքով, թե պետք է ամեն բու ինքը որոշի, որ ֆակուլտետում ինչ ձևով պարտադիր կամ ընտրական, հա։ Իհարկե իդեալական տարբերակը այն է, որ յուրաքանչյուր բու ինքը որոշի։ Այստեղ ամբողջ խնդիրը նա, որ Հայաստանի բուհերում հիմա կա ակադեմիական էգոիզմ։ Քանի որ դասաժամերը շարունակաբար պակասում են, յուրաքանչյուր ամբյոն ֆակուլտետ փորձում է իր կողմը քաշել, իր առարկաների թիվը ավելացնել։ Հիմա ինձ էս հարցը եկավ բուհեր, ֆակուլտետների կամ բուհի գիտական խորհուրդ, ակադեմիական էգոիզմը հաղթելու է։ Սերոբ Խաչատրյանի համոզմամբ պետք չէ հուսալ, որ դպրոցից երեխաները մի օր համալսարան կգան այս առարկաներին լավ տիրապետելով։ Անկամ եթե այդպես լինի, ակադեմիական գրագրություն այնուամենայնիվ պետք է համալսարանում սովորեն։